Դերասանուհի Տաթևիկ Ադումյանն ու ամուսինը Խաչիկը իրենց հանգիստն են վայելում Մալդիվյան կղզիներում։ Տաթևիկը պարբերաբար լուսանկարներ ու տեսանյութեր էր հրապարակում իրենց գեր շքեղ հանգստից։ Այս անգամ Տաթևիկը հրապարակել է Instagram-յան story և հումորով ասել, որ Խաչիկն իր մահն է ուզում, քանի որ նրանք միասին անդադար խմում են Մալդիվներում։ Նշենք, որ ավելի վաղ Տաթևիկը ցույց էր տվել իրենց սենյակը, լողավազանն ու թե որքան շքեղ տեսարան է բացվում իրենց սենյակից։ Հավելենք, որ ամիսներ առաջ Տաթևիկի ծննդյան 30-ամյակին նրա ամուսինը մեքենա նվիրեց։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։